Պարոն վարչապետ, խնդրում եմ, քանի որ առավոտյան ասուլիսի ժամանակ դրան անդրադարձ չեղավ, բայց այդուհանդերձ խնդրում եմ, եթե քննարկվել է այդ թեման TRIPP-ի մասով, Եվրամիությունը մասնավորապես ինչ դիրքորոշում ունի հայ-ամերիկյան այս նախագծի վերաբերյալ և անհրաժեշտության դեպքում, եթե Հայաստանին օգնություն, աջակցություն պետք լինի, ինչպիսի աջակցություն կարող ենք ակնկալել Եվրամիությունից։ TRIPP-ի շրջանակներում, TRIPP-ի շրջանակներում Հայաստանում, Հայաստանին, մենք Միացյալ Նահանգների հետ ենք աշխատում այդ ծրագրի շրջանակներում, բայց ապաշրջափակման թեմայով մենք նաև Եվրոպական Միության հետ ենք աշխատում և խոսքը մասնավորապես հյուսիսային երթուղու մասին է, և ես նախընտրական շրջանում էլ եմ դրա մասին բազմիցս խոսել, որ հետազոտությունները ցույց են տվել, որ արևելք արևմուտք ամենակարճ ճանապարհը անցնում է Հայաստանի տարածքով, մասնավորապես Տավուշի, Լոռու և Շիրակի մարզերով, և մենք այդ նախագծի իրագործման շուրջ աշխատում ենք Եվրոպական Միության հետ, և ամենապարզ մեթոդը այդ ծրագիրը իրականացնելու մասնավորապես Ղազախ, Իջևան, Վանաձոր, Գյումրի, Ախուրիկ ավտոմոբիլային ճանապարհները վճարովի հիմունքներով բեռնատարների, միջազգային բեռնատարների համար բացելն է, և սա շատ հեշտ իրագործվող ծրագիր է, պետք է քաղաքական պայմանավորվածությունները ձեռք բերվեն և իրագործվեն, և իհարկե Հայաստան-Թուրքիա սահմանի բացումը պետք է տեղի ունենա, և սա մի ծրագիր է, որ տարածաշրջանային մեծ հետաքրքրություն կարող է ներկայացնել։ Իհարկե Ախուրիկում մենք մի փոքր հատված ճանապարհ կառուցելու անհրաժեշտություն կունենանք, բայց դա իրագործելի է։ Ինչի հետ կապված։ Դուք TRIPP-ի մասին հարցրեցիք, ես ասում եմ TRIPP-ի հետ կապված Միացյալ Նահանգների հետ ենք աշխատում, այսինքն TRIPP-ը մի կողմ, TRIPP-ի հետ կապված կոնկրետ ներգրավվածություն Եվրոպական միությունը չունի։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Բայց ինչի պետք է անհրաժեշտություն լինի, ես այդ բան լավ չեմ հասկանում, որովհետև Միացյալ Նահանգների հետ այդ ծրագիրը մենք իրագործում ենք, բայց Եվրոպական միության դիրքորոշումը իհարկե դրական է TRIPP նախագծի վերաբերյալ։